Բարի օր իմ սիրելի հայրենակիցներ, հայրենակիցներ, որ ապրում եք Երևանում, ապրում եք Գյումրիում, Շուշիում եւ Ստեփանակերտում, Փարիզում եւ Նյու Յորքում, Լոս Անջելեսում, Բուենոս Այրեսում, Բեյրութում եւ Դամասկոսում եւ Հալեպում, ընդհանրապես աշխարհով մեկ։ Մեր բոլոր հայրենակիցներին իմ ողջույնն եմ հղում այս նոր տարվա շեմին։ Հույս ունեմ, որ բոլորս միասին մասնակցում ենք համահայկական հիմնադրամի հեռուստամարաթոնին։ Մասնակցում ենք, որտեղ ըստ ավանդույթի յուրաքանչյուր տարի տարվա վերջում, երբ որ մեզնից յուրաքանչյուրը սկսում է մտածել իր օջախի մասին, սկսում է մտածել իր ապրած տարվա մասին, իր հաջողությունների մասին, դժվարությունների մասին, սխալների մասին, որոնք պետք է անպայման մյուս տարի շտկի, ապագա հաջողությունների մասին մտածում է իհարկե եւ իր ծնողների մասին, մտածում է իհարկե եւ իր երեխաների եւ ապագայի մասին է մտածում։ Շատ կուզենամ, որ տարվա ավարտին, երբ որ բոլորս պատրաստվում ենք նշելու եւ նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, մտածենք մեր հայրենակիցների մասին։ Չեմ ուզում կրկնել, չեմ ուզում դիմել մեր մեծ բանաստեղծին, որ իհարկե ասել է, որ մեր ուժը իրական մեր միասնության մեջ է, որտեղ մեզնից յուրաքանչյուրը բանաստեղծի հետ միասին, բանաստեղծից առաջ, բանաստեղծի ժամանակ եւ այսօր եւ վաղը եւ ընդհանրապես շատ լավ գիտի, որ իրոք մեր ուժը, մեր ապագա հաղթանակները ձոնվելու են, կազմակերպվելու են միայն մեր միասնականության միջոցով, միասնականության հայրենիքը պաշտպանելիս, միասնականությամբ հայրենիքը կառուցելիս եւ միասնականությամբ, երբ որ մտածում ենք բոլորս միասին օգնել նրանց, ովքեր այդ օգնության կարիք ունեն այսօր։ Իսկ այդ օգնության կարիք ունեն մեր շատ հայրենակիցներ մեր երկու հանրապետություններում եւ Հայաստանի Հանրապետության հեռավոր գյուղերում եւ Գյումրիում եւ Սպիտակում, որոնք այս երկար տարիներ շատ հայրենակիցներ տարապել եւ դժվարություններ են ապրել երկրաշարժից հետո եւ իհարկե Լոռիում եւ Սամանամերձ գյուղերում եւ իհարկե Արցախում մեր հայրենակիցները, որոնք այսօր պաշտպանում են մեր եւ մշակութային եւ պատմական եւ աշխարհագրական այսօրվա մեր արժեքները եւ ժառանգությունը։ Եկեք չմոռանանք այն բոլոր հայրենին, որոնք այսօր դժվարության մեջ են եւ կրկին անգամ մեր ձեռքը մեկնենք, մեր օգնությունը տանք այն բոլոր ծրագրերին, որ Հայաստան համահայկական հիմնադրամը ծրագրում է անել 2020 թվականին։ Իհարկե, ես կարող եմ պատմել ձեզ, թե ինչպեսի հաջողություններ ունեցել Հայաստան հիմնադրամը։ Ինձ համար մեծ պատիվ է այսօր որպես Հայաստանի Հանրապետության նախագահ լինել այդ հիմնադրամի նախագահը նաև եւ աջակցել հիմնադրամին, խորհուրդներ տալ, մասնակից լինել եւ նաեւ իհարկե, որ շատ ավելի կարեւոր է իմ կողմից այս պահին դիմել ձեզ, դիմել ձեզ, որպեսզի չմոռանաք ձեր հայրենակիցները, չմոռանաք այն երեխաներին, որոնք այսօր դբրոց են գնում ոչ ապահով պայմաններում, դբրոց են գնում, որտեղ այդ դբրոցը չի տակացվում, չմոռանանք այն մեր տատիկներին, պապիկներին, որոնք դժվարության մեջ են ապրում, կամ այն մեր հայրենակիցներին, որոնք միջև այսօր Գյումրիում կամ Սպիտակում ապրում են կիսականդ ժամանակավոր բնակավայրերում եւ տնակներում։ Անելիքները շատ են, անելիքները շատ են եւ մեր ժողովրդի համար, եւ Հայաստանի Հանրապետության կառավարության համար, եւ առանձին քաղաքապետարանների, մարզպետարանների համար, բայց անելիքները շատ են նաև ձեզնից յուրաքանչյուրի համար, որտեղ ամեն մի փոքր օգնություն, անկախ նրանից, թե որտեղից է գալիս, եւ մանավանդ եթե գալիս է մեր հայրենակիցներից, որոնք ապրում են եւ Հայաստանում, եւ մանավանդ նրանք, ովքեր Հայաստանից դուրս են ապրում, այդ օգնությունը կրկնակի երակի արժեք ունի։ Խոսքը միայն նյութական օգնության մեջ չէ, այլ նաև բարոյական, հայրենասիրական եւ նաեւ ուղղակի զուտ մարդկային սիրո մասին է խոսքը։ Կրկին անգամ դիմում եմ ձեզ, խնդրում եմ ձեր աջակցությունը բերեք մեր հայրենակիցներին, որոնք այսօր կարիքի մեջ են, բերեք աջակցություն, որպեսզի մեր երեխաները, անկախ նրանից, թե որտեղ են ապրում, ապրում են Հայաստանի սահմանամերձ գոտիներում, թե ապրում են Գյումրիում, Վանաձորում, Սյունիքում, Արցախում, հիշեն, որ Հայաստանը մեկ քաղաք չէ, Հայաստանը երկու հանրապետություն է, եւ այդ երկու հանրապետությունը հայրենիք են մեր ողջ ժողովրդի համար։ Մաղթում եմ ձեզ եւ մեզ բոլորիս շատ հաջող հեռուստամարաթոն։ Կրկին անգամ բերեք ձեր սերը եւ աջակցությունը նրանց, ովքեր դրանց կարիք ունեն։